Բարև բոլորին ժողովրդյան, դուք կրկին գտնվում եք Black TV ալիքում, ու մենք այսօր նորից խաղում ենք Last Pirate Survival, ինչպես հիշում եք մենք սարքեցինք այսքան մեր նավից, ուզում եմ թռնեմ վրեն, լավ, ու սարքեցինք սենց Յանի դոմիկ, ունենք կաստյոր, կոկոս կթես, Ու անցած վիդեոյում մեզ սատ կսրեց կարաբը, դրա համար եթե մեր վեշերը վեկալ ենք։ Այն լավ ոնց կարը պստի մստի։ Ու ես մոլոտը տվեց, որ նոր սկսի խաղալը։ Թե անցածին էր տվեց չեմ հիշում։ Ոնց որ անցածին տվեց։ Ձեսի։ Ես ինչ հար էսի որ բերում։ Հա, էսի լեսիա։ Ես որ բերումը սպասը Արա եմ բանում ոտոսա դու բինգ ես Արիստի ես այդ կարաբին Ինչև չսպանեմ չեմ անգստանը Արիստի Արա դու դու բինգ Ես իմ ինչիք մոլետը դնենք տեղը Արիստի շան տաղա Միտոր ավել էլ նիլոր դեմ ասում Ու թապ տանք ես կարաբին ոչ թե սպանենք Ձուկ Վե Կարաբի մեջից ձուկ Արջ եթե դնել ես վեշերը սարքվի Նա խեղտվա վարդեն օգնավ Հելա հնարավորություններ չունենք որ Ես լավ բաներ սարքենք մենակ այս սրա մեջ կարանք սարքենք ես կաստյորը Ձուկը Վը երադե Ինչ էլ տավարի միս, այ տավար չէ, խոզի էր ոնցուր Հետը մեջը կա ու էլ անք պել ավքելու Որ մեզի միացում դուք սարքենք մեկ էլ Արը լավ որ ես թան ինչ են ես կինթոններից դե ես կան շատ Վէ Դիս դես, վեկալ ինք տապորը Ու մեզի պետա մի չորսատ ծար, որ ես գուավորը թմի Ամեն վիդյոյն, որ ես նավից գոնե մի երկու բան սարքենք շատ լավ գրնի, անցածում սարքեցինք են տաքի բան։ Նիցում, վերջ, ընգավ, կաբանի ծերո ենք մնում, կոկոս էին նա, ես եմ, աճացրե։ Հար այստել դրուշկակը, սխմենք տա երկու կոմից թապ Ինչի ծարը են, ա, բանանի ծարեն են, որ վրից արդեն բանանը աներ ենք Ստիկ Չո արձոտվես, որ ես ողբուրպես կատամ կմերնես Ես էլի բամբուկ Ու վերջ, պրծավ բամբուկը Բարև Որ ես քարը միրոպես տեղից ապամոն տաժենք Ինչ կարանք սարքենք, որ բերը լապատ կա այս ունուկ եմ մար լլիք է Այս մի զոգն եմ ուզում որ Երկու հատ կոժա պետք ընդհամեն լկայնի երկու հետ ես եք խոսամ Ու նիզակով ավելի էշտ կլին դրանցը Հերձել Ասենք ես որ ջարդվ էսի, իսի, իսի ինչ անեմ Ոան չպրտ եմ ես ետա զիբի լուր ասպի պաչինից չեմ ուզում արա պաչինից պաչինից ահա փով դիտամ սարք եմ արա չէ տես չէով գենաց այս կոմ սխուպենք Կյանք Հալեկա, ինչի ինգի, միատել Բայց մեզի Հոպ, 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 շատ չվարի Պատուշից Հոպ, ինչ ձուկա Կարքին Վերջը մի էթ մենք ծաղրավքինք Կպաս ծարենք հավակում բամբուկ Հմ
Ուրականի ծառը ցեր կուաուրատ ունենանք։ Երկու ծառը կդրում ենք ու վերջ երևի կերիքի։ Այնան են կոկոս թոմնը գետնին, հետո կվեկալենք։ Պաստորին ես խաղա, որ նոր սկսվում էր։ Վայ քու։ Ելի պտի ծար ճանգրեմ, հարա։ Եղք, եղք ուղակի։ Նելնձի պետք է 39 հատ պետ ու բամբուկ, վայ մամա ճան։ Նավասարքեմ ես, որ բերած էր մարդիկ, պտի եթամ երև ինձի անձնակ ազմավակեմ։ Բանդուկ, կանյատ ունեմ, կանյատ բամբուկ ունենք, 15 գլը հինգատել պետքա, բամբուկը սկզբից հավակեն, ունցնենք ծար ճանգրելու, վայ, քորա, այն մոտից վերջերին էլ չեմ կարում կցեմ սրանք, որ պետքա, ասում ապտի սարքես, սարքել ումար 12 կոպեկա, պետ 12 կոպեկ ունենայի, Նավ կարն է ինչ է իսարկում։ Ավես հողերում տենանք իշկա։ Պարև կաբան։ Արեսի գայլը թե։ Չէ։ Մենք։ Որը վերև այն ինչ շինությունը։ Բերեք մտնենք այստե։ Սում արես բոմբի նշանա։ Ոյ ես կում։ Որո սիրտս կայնա, որ այս ինչ հա, որ այր կնա, այս հարա, մերի արա, են կարիբ եմ ծովի ծովայններնով ատես են, որ անիցվում են են ծովայններով, ինձ դարնում են այս իրանցից, առա կրաբնել ես կոմից ես, ես կրաբից վախ են են, որը լավ, արես ինչ ես իրա մեջ, Այդ բոշկի մեջ բամբ տիլնի, վայ մամա ջան։ Դես ինչ ատ, խնձոր, մի ատ խնձոր գոնը հետը ստանեմ, չասցրի վեկալ եմ ասի, մերնել զգոնը։ Արա, վեշը ես սաղմնում աստեմ, պտի գամ, որ վեկալ եմ։ Ես ինչ է, եթե 100 բրլիանտ ունեցա, կարեցա Արա այդ կան պետ էր ես, վայ ես կում, արա լավին, առաջինը գոնե իրան իրան իրա կամքով գմպացի, այսի պետքա ճարթել ես բոշկիքը, միչը բան ալնում, մետ ավտոմոտի, կար, ու ես իմ ինչ, գմպում ես եմ հայվանը, վերը գնը, Դվե, լրտ կրիպեր այսի, խաղը իսկը կենց չիչ դեմ ասում, Մայնքրաֆտն այսի կրիպերներ, ենի զոմբիներ, 34 մետր, բայ մամա ճան, արա, արա կարենան վեկալ եմ եսի, արակ, զյայցցի, խնձոր, Միս է ուտենք, ստե բոշկա կար, որոք ճարդեմ ես վախեն մամաս տեղից, ուպա ինչ էր մեջոր, դզը չի, իրկոտ կոր, կարոմ նիզակ սարքեմ, այո, մեղ, ինվենտար պորին, վայ մամա ճան, ինվենտար ես լիքն արա, անձիսուն դուկա պետք շուտ, Մեղ բան ունեմ արդեն կարամ ավես Սկաման, սկաման Արս ծողնձ իստե նեղում են Դեմը վազա Որելի կրիպեր Որելի համբալ ես կեզի Որելի կոպի ես կո
Oder Pochi, was sie John, der mich selten auch nicht schätzt, sondern sie schiebt auch schon Wapsche. Go dann gehen. Wo ich kann nicht, dass er da steht. Aber das sind geht kaputt, wann er wird alles in den Kindchen. Aber ich kann Pedo nehmen. Boah, er ist ein Zundux. Kraft, John, der mit der Bahn. Oh, ihre Gruppe, das passt im Seramar. Pocht schon mehr Absus. Aber jetzt sind sie Banner bett, geh? Na, aber schon sag ich mich Poch, Aschat, ey. Aha, ich schon nicht. Aber wir sind an Pitan, welche Regel sind zum Duke, kam Schad Pitani. Aber ich war ja nicht mehr getan. Du hast ja was mit Wotschkarne rennen sind. Gorum wachen, wenn ich es gar nicht. Ach, gut, bis mit Jongerel ist, sorry. Weiß Minecraft jetzt auch heller war. Oh, da kann auch ein Dieselin nicht vorher mit Spannen. Der hat geborgt, dann sieht Automaten. Automaten hat es ja nicht einmal. Und in Mord ganz wurde Tom Purgim und nicht nur, wo wohl links der Frankart und so wie die Mädchen wurde. In Herbung kann sie nicht gehen. Aber mir hat er la Kraft bei dem Wort gar nicht lernen. Tja, haben wir mal. Hat er 17 Kraft an ihm. Ich pege ihn immer so. Oi, Mama, Jane, sind ich warte ein Video. Aha, ein Sundu gibt mir das nicht, weil du auf der Wäsche drehst. Wenn ich es. Da vorne war, aber ich habe es nicht mehr, als man bei dir sagt, es ist nicht so. Rosa, Rosa, wo. Oh, ich sage es mit Laufbahn und nicht Zank. Ich gehe dann mit dem Bett gekattet, ich weiß es. Und der Elbahn gar nicht. Mir ist auch gut, dass ich es passen kann. Mir ist hier Bahn und nicht Zank. Kukus. Aber mir muss dich schicken, ich soll es auch tun. Das ist dich schicken. Aber was ist fein, man, der Tapo wird die Uten? Bahn weg allem. Ich bin mein Garten. Und weg allem mit Tapo. Es sind schon hier, ich hatte es ge. Ich hasse ihn. Hier hat die Zerritz. Der hat mal die Echtschka Motos, ich hatte nur die Bilitze. Aber es sind schon Rom. Kokosse wie Elixir. Level hat Elixir ein paar Hänge. Aber es sind schon gut, dass er hier in Italien. Zwei. Ein Chari. Ara, Sundu, kann da was dürfen. Du sollst den Ante tun. Tunnel lernen den Herbert. Damit er uns verbessert, aber er lernt den Eiste. Ich sehe, es ist der Harmart, den ich es auch. Und dann mit der Besser, den ich es auch. Kater, wo er lang. Aber mit so richtig, wie er ist, angehört er. Opa. Maar dank zo'n doek. RC. Dominaste. RC Pechiga. Seastat Pechi. Waar zijn de eigen laatste paf? Zibili zo'n doek, is het. En dan zijn gezellig. Zorang Chartum, na Bambuk haben wir sie in Gatbeck. Ein Chors. Idek. Idek hat Bambuk, wo die Zorang einen Mecke. Eidku. Na, Eidku hat ich mir.
Հասան են ձերը, որ ճանգրում ենք, ընդհամենը 25-ը տա տալիս, սկսենց 50-ը, 50-ը պետ ունեցանք, այս մի ծառն էլ թոչել մի նավի կողը, դե ասես էլիքսիրը կյանքերը կլիցի էտ կոկոսի սոկի էլիքսիրը, ինչ հալյում նրա, ունենք թպերը էլ թապում ածարի, այս ես ես, ասեն հավուրատն ունենք, երկու ծառել ջարդում ենք ու, այս գործիքները արժի սարքել, եթե պող հավակենք, էլ ոչ մի բանի չեմ տալու, որ ենց տաս վարկյանում սարքի արագ, միատել, վերջություն ատել, լավ չկաշիկա ես էլ ջարդենք, մեկա ոչ մի բան չենք կարում անենք, էլ երեսի չալնում, ջարդի աղպերպես արագ ջարդի, վերջել ենք նավը, արա նավին մի երկու ատիկ է, այս հրանցից է պետք, այն խաղի մեջ անունը տրոս ընկեր է, ես է երկրորդը աղպորպես բան չանես, ոչ հավես ունեմ, ոչ էլ կյանք էր էտ, վերջ մեր նավը միատել ենք ուժեղասնում, այն ասենք ես դանակը չեմ, ահար երկոր 50 ատեր պետք, պար երկու ատը ենքը նարագավ, որ իշխան կոկոսը թապ է, երկու ատը ենքը նարագավքի եմ մի 50 ատել դե այլ, մենաց իր է, չորս ատքը մեկ, երկու վեր, չագությությալ ճիշտ պայի ջարդվը, շատ լավա, ապգրետ ի գատովի ադպից վալնու մոնստրով, լավ, ինչ ինով է, ես խարա, հերը գնա, կատակ է յանում, կատակ է յանում, որ գատով ադպից վայնում ես, նավ եմ սա, ինչ հարը հոգնար, հետես պախնես ամբալ, նավս, ժեղի, կով թոր, նավիս բան չան ես, որը չէ հետ ենք այնում մեկիչ, նավիս չկպնես կտամ կմերնես, դուբինք են ենք վեկալում, նավիս փորձվ է կապեր ես, կտամ մեր բան կանեմ, այվան, ների, ների, ոյդ տենց պշրվես, որ ասում եմ լրիվ Մայնքրաֆտ է ես խաղը, վեղը պիլը մետ, արա ջարդավ ավվանը ստուբինք ես, այվան, այդ տենց պշրվես, վերջորը, ինչ արակ սարգվի, են ավա, ուրա, չգաս, ոտիկ, արա ես կարան եք հմին տուն, Հեն, ոգնա ծարի, կրխին, այդ նավս են ջորդում որա, հող էլ չունեմ, ես ակյանք ես կպրծեն յարա ինչ, կարակ մի բան զղկտվում ենք, սալը չէ, վէ, տան մեջ եմ, ապի, դու ինչ գարդուն ես իմ սուրվ ոջախ ես եկե, ամբալ, առակ մի բան ուտում ենք, իսպոլզվաց, Որա իմի ես էլիքսիր, դի պրայգրալ, անստը պրայգրալ, հմի ուզում եք ասեք, ես երկու հորիցում պետ ավա, վայ, դե արդում ես է, ես ձեր, Արա այսքան ծարը կրթել եմ այդքան ծարը, կյանքերս վարի տավի, էլիքսիրս վարի տավի,
Նովս չսարքի, ուրեմն նորից պտի հավաքի մեր կող, մամա չան, 20 ռոպե արդեն անց, մենք հետ ծարենք ճանգրում, որա իր կող 50 պետ, ու 20 էդ բամբուկ, արա հավայի գնաց կորով, լավ արդեն աջորդը սարքիլու համար մեզի, սյասում եմ ընչա ես խաղին տում պետ գենա թապով կետայի կավքեի կկայի Արդեն ներվայն համակարգս կայքայի վավիաս ձեր Անձի մի մինիմում մի հինգը ձեր զենքը պետք ուսկի միատ նիզակ Միատ դուբինկեն դուբինկեն Նիզակ դուբինկա Այլ ինչ խոսկի, նետու աղեղ, ավտոմատ, այլ ինչ եմ ավտոմատ ու ասում, ավտոմատ չէ նետ, այնի ես կո հետ է լեսակ խոսում, գրավտ, այլ քորը, այլ բերի կիտանք հիտենանք, այլ են մոնստր են գտապեի են մեկին, մոտի են վեշեքը վեկալ է ենձ էլ մեբան կտար Վերը գետենք խոսքի դենանք այն շինությունն ինչը Ոյց ենք ում լավ շինություն գա, որ գայլը Լուրջ եմ ես մեզ խաղում սաղին դեմ են, լրիվ Դաժը խաղ, որ ռակը կեզի սպան էլ Հեն այն ոչ խարն ընդեկ այները Ող պուրպես չէ Ասկացա Այն ինչ այն է, գայլ արա, հանձոր, ծրամեջ մի ոտ պետքոքոն բանել նելի, թուղթ ու ես իմ ինչ, թուղթ չի է, զուկրային թուղթ են տավեջ եմ ջոգում, որա, խուզը կողուս կար, վե, հա, պասո են եվ ես ձեզի չեմ խպում, դուք էլ ինձ չեք Որ այս ինչ ու այս իս սունդուկա Մեջ է ինչ կա Վզետ Ես եմ ինչ վզետ սեր շճարթաչիր Հանդոմ իշտավ ես տավեց հետ է Լաս որ այս ինչ հավետ Հելակ այն կաղա դու էլ ինձի չխպես որ ես կեզի վանչան եմ Չէ դու անասում ես Հոզը նորմալ կենթանի էր, իսկ դու ունասում Սինչ այանի պատա Որը արջ Բանան Արդ մեզ կուզեի կենթանի ընտելասնել ներ Արջիս խոսկ է արջ ընտելասնեի Կսիտա են ոչ խարի վերեն Նոյ գելավ էի կութոթի դզիտ Վաղ ճագում եմ ես խաղի մեջ ամենա թուլ Պերսոնների ես եմ Դաս արջն է լա Ոպը ժամացույց ոսկուծ ու ճարթա չիշ Հե, որիս իչ մեծ այս այվանը Համբալ Որիս ինչ է ճան Նազատ Արա չէ Եթե ստեմ էրը Վեշեր ես մնալի աստե ու չեմ կարա այդ վեկալ եմ Մեկյանք Արակ, ոնց ուզում ես, գայլից էլ ընկերում ու մեն այն նավը, որջը, որջը, ես կո հետ էլ հետո կխոսեմ, էլ դու սպասի, արը գայլերի կողով, հէ, ու էլ մնաց է պակաս, ճորջ են, ես ոչ ջոգում եմ, ես խաղը մի 50 սերիա ելնելու, Եթենք մեր վեշերը վեկանենք իշկանը, 24 ռուպ, եթենք մեր վեշերը վեկանենք ու հետ գանք Արա արջ, մի հատիկ, որ սիլեց մերը, ես ոչ խարներն էլ մի կոմիցար ես գիտեի Մենակ ես եմ էլ լել ուստե մարդ որպել, արեն մարդում խիսպան էին, խոսկի հետս մարդլներ, ինքն էլ կրվեր, իշ լավ գլներ
Ինչ այ համբալ։ Հերուելո։ Կտամ կմերն։ Այս զիբիլը որ ավակում են ինչի համարը բապշը պետք։ Արակ ոչ մեկ ետ ոչ կարև եմ անում, ոչ էլ արագին։ Այք ու գայլերն էլ մոտնեն։ Ձեզ վսի։ Արակ ու։ Մեխերը թողի ամենը լավ բանը, որ կարար լներ։ Նավ լկայն սենց անենք, ինչի փոխարեն։ Նավ դե ժորջան, էր ամտուն ու եսքանավ պրծան ենք վիդյոն։ Եսօր բեսոմ ձևի վախենալու վիդյո էլավ են սկիլետները նավս վարիտավին վախենալում, որ նավելի հետաքրքիր կարելի ասել։ Սկիլետները նավս չթողեն սարքեմ, արջը ընձի միացիլ ես, բայց ունեցանք ոսկու ջամացույց, չգիտես ինչի համար կարեսի մեզի պետքա կյանքում։ Ինչ անեմ։ Շպրտեմ արջի աշկին ինչ։ Դե ինչ։ Կհանդիպենք մյուս վիդեոյում։ Հաջողություն։